Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի կիրակնորյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Այսօր մեր եթերում տեսաֆիլմ է։ Տեսաֆիլմ, որի հերոսները հայոց փափկասուն տիկնայք են։ Նրանք, ովքեր անսպար սիրո, բարության ու ջերմության անխոնջ սերմնացան են, բայց նաեւ ամրակուր զրահ թշնամու հանդիման։ Նրանք, ովքեր հույսն են մեր տան, խունքն են եւ մոմը մեր ազգային աղոթքի, լույսն են մեր մութ օրվա ու սպեղանին մեր անլուր ցավի։ Նրանց սրտում հայրենիքն է բովանդակ, եւ նրանք անառիկ ամրոցն են մեր ոգու։ Դիտենք պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունում վերջերս նկարահանված հենասյուներ տեսաֆիլմը։ Ի դեպ, Զինուշ հեռուստացրագրով տեսաֆիլմը ցուցադրվում է առաջին անգամ։ Դարերի խորքից են եկել նրանք, փափկասուն տիկնայք հայոց աշխարհի։ Եկել են իրենց խորուն կաչկերում ծխանի ծուխը վառ պահած, իրենց նուրբ ուսերին, մանչուկին կամ մի մագաղաթ առած, և եկել են նրանք իրենց լույս սրտերում մի բովանդակ հայրենիք ամփոփած։ Նրանց մի բուր սրտից երգն է հյուսվել հայրենիքի, արմատն է սնուցվել մայր հողի ու կանթեղն է մխացել մեր օջախների։ Բայց եւ որ հասի պահին, եղել են նրանք զոհ ու զոհասեղան, եղել են մայրեր արյուծածին ու զինվոր արյուծասիրտ, եւ նրանք, որ անգամ սպիացած վերքերից են տնքացել, բայց եւ հրճվել են նոր ծիլի խնդությամբ, որ սուրբ խորանի պես մեր ոգու մասունքներն են պահել, որ ակունք են եղել նոր կյանքի եւ օրհնանքը մեր նոր օրվա, դարձել են հենասյուները հայոց աշխարհի։ Մեր նորանկախ երկրի ճակատագիրն ուրվագծված էր նրա ձեռքերի ափերում։ Այդ ճակատագրի մի մեծ զարկերակը նրա սրտով էր անցնում, և նա, Գրետա մայրիկը, իր սրտով շունչ է տվել մեր վերջին ֆիդայուն և հայոց բանակի առաջին զինվորին, ազգային հերոս Վազգեն Սարգսյանին։ Գրետա մայրիկն այսօր խտացումն ու արտացոլումն է այն բոլոր մայրերի, որոնց ընտրյալ սրտերում հայրենիքն իր սուրբ զոհասեղանը բացեց, և նրանք մայրեր են հերոս ծնած ու սնած, երկրին հենասյուն դարձած։ Եվ որ արդեն շարժումը սկսվեց, Երևանում արդեն սկսեցին միացում, այդ ժամանակ Վազգենս արդեն կամած մտավ շարժումի մեջ, արդեն սկսեց ուժ գալ տուն։ Դե ես էլ որպես մայր սպասում էի, մինչև գիշերը սպասում էի, թե ինքը երբ կգա տուն, մինչև որ զրուցեմ, հարցնեմ, տեսնեմ ինչ եղավ, ինչ արեցին, ինչ խոսեցին, ու երբևէ ես նրան չեմ ասել, թե հեռու կանգնիր, գործ ունես, չնայած մայրես, վախենում ես ամեն ինչի համար, բայց երբեք չեմ ասել, ընդհակառակը ես խրախուսել եմ։ Նույնիսկ հայրը ասում էր, հետ պահի Վազգենին, հետ պահի, այս երկիրը կոմունիստական իշխանություն է, կաքսոր են բոլորիս, հետ պահի դրան, դու որ ուզենաս հետ կպահես, ես ասեցի, հետ պահել չի լինի, ասեցի, ես հետ պահեմ, դու հետ պահես, մյուսը հետ պահի, այս երկրի տեր ով պիտի լինի, ասեցի, մեր ազգային ազատագրական իսկական պայքարը այդ էր, որ կռվեցին, ոգին հզոր էր, ապացուցեցին աշխարհին, որ անընդհատ մենք այդ մորթվող, կոտորվող, ջարդվող ազգը չենք, որ եթե մենք կամենանք, կարող ենք ուժ դառնալ ու կարող ենք հաղթել։ Դե մենք էլ մայրերս այստեղ, բոլոր մայրերն էլ ճիշտ է զգում էինք, որ գնացել են, պատերազմ է, կռիվ է, մեր երեխաները գնացել են, զոհեր էին բերում, բայց չէինք ընկճվում փարկուպատի բոլոր մայրերին, ովքեր կարողացան այդ ծանր տարիներին ընտանիք պահել, բերը, ընտանիքի բերը ընկնում էր կանանց ուսերին, մայրերի ուսերին, մեր նորաթուղ հարսների ուսերին, բայց նրանք անտրտունջ տարան այդ բերը փարկուպատի վիրենց։ Նժդեհն ասում է, չէ, երկրի ազատությունը մայրերի ափի մեջ փնտրեք, այդպես էլ եղավ, հիմնական ծանրությունը կրողը մայրերը եղան։ Ես միշտ ասել եմ ու ասում եմ, որ բանակը իմ որդին է, Վազգենիս որդին է, իմ թոռն է,
Ու ես շատ ուրախ եմ բանակի նկատմամբ, որտեղ էլ լինեմ, շաբաթ օրը եկավ, Զինուժը սկսվեց, ես անպայման պիտի նայեմ, անկախ ամեն ինչից, հիվանդ էլ լինեմ, վատ առողջ լինեմ, պիտի անպայման նայեմ, որովհետև բանակը ինձ հետաքրքրում է, ես հպարտանում եմ, ուրախանում եմ, որ բանակի մասին գովեստի խոսքեր են ասում, որ կադրեր են ցույց տալի, տեսնում եմ գնդերում, ինչպիսի կարգ ու կանոն կա, ինչպիսի լավ ուրեմն վարժություններ են կատարում զինվորները, ինչև է, բանակը կա, գործում է, և մեր երկրի, Վազգենիս խոսքերով ասած, ցավալիորեն միակ կառույցն է, որ գործում է, ու փարկուպատիվ բանակին, փարկուպատիվ մեր տղաներին, ովքեր հիմա սահմանների վրա են, հսկում են մեր երկրի սահմանները, ժողովուրդը հպարտ է, ժողովուրդը հասկացել է, որ բանակը իրեն պետք է, եթե սկզբում մի քիչ դժգամությամբ էին իրենց երեխաներին ուղարկում, հետո սկսեցին քեֆերով ուղարկել, ու Վազգենը շատ ուրախ էր, ասում է, Սոֆի, գիտես, արդեն հիմա նորից ժողովուրդը քեֆ է անում երեխաներին բանակ ուղարկելիս, բանակը պիտի սիրենք, ժողովուրդ, ձեզ էլ եմ խոսքս ուղում, մայրեր ջան, պիտի գնան, մեր երեխաները պիտի գնան ծառայեն, անպայման պիտի ծառայեն բանակում, նախ դա օգուտ է իրենց համար, որ կոփվում են, ամրանում են, պնդանում են, տղամարդ են դառնում, առողջ են լինում, և ամենակարևորը դա օգուտ է մեր երկրի, մեր հասարակության համար, մենք պիտի առողջ տղաներ ունենանք, ես հպարտությամբ եմ ասում, մեր բանակը, հայոց բանակը, այդ երգերը, որ երգում են, ես հետները տեղս չեմ գտնում, ես հետները երգում եմ, նույնիսկ տանը մենակ նստած, մեր անունն է հայկական բանակ, հայոց բանակ, ես հպարտանում եմ։ Հայոց աշխարհի մի հեռավոր անկյունում է ծվարել Զաբուղ գյուղը։ Արդեն վաղուց այստեղ լռել են պատերազմի մահաբեր արկերի սուլոցները, և այսօր լուսաբացներն այստեղ խաղաղ են բացվում։ Սակայն դեռ չի խաղաղվել Կարինե Աղիկյանի սիրտը, նրա մշեցուտ հորան սիրտը, որ երկար տարիներ կորսված հայրենիքի հեքիաթն էր օրորել, վրեժի ուցասման պահին ընտրեց ռազմաճակատը, ընտրեց դեպի իր հեքիաթը տանող արնամած ուղին։ Նա իր երկու եղբայրների հետ անցավ պատերազմի բոցերի միջով, տեսավ արյուն ու մահ, Կարինեն մի քանի անգամ ծանր վիրավորվեց, սակայն կրկին վերադարձավ ռազմիդաշտ։ Երկրորդ կարգի հաշմանդամ հայուհին այսօր ընտանիքով ապրում է հենց Զաբուղ գյուղում, որպես զինգեկ աշխատելով դպրոցում։ Չնայած սոցիալական ծանր պայմաններին, Կարինեի սիրտն այսօր էլ հաշտ է հայրենիքի հետ։ Չարության մի նշույլ անգամ չի աղճատել նրա սիրոց հոլանքն առ հայրենիք։ Արցախյան շարժումը, որ սկսվեց դեռ 88 թվականից, ես աշխատում էի Հիվանդանոցում, որպես բուժքույր։ Այդ միտինգների ցույցերի ժամանակ ծանոթացա Տիգրան Մեծի տղաների հետ, նկարներ ունեմ։ Ծանոթացա ասի տղեր կասի, ես բուժքույր եմ մասնակցությամբ ու բացել սպորտսմեն եմ եղել, ֆիզկուլտուրա սեպտեմ սովորել։ Բայց զենք կրակել, գիտես, ասի տունը որսորդական եմ ունեցել, պապաս ընդեզ սովորացրել, որսորդականը լավ եմ կրակում։ Ու անդամագրվեցի իրանց շարքերը, եկանք Կորնձոր, Խնձորեսկի տակը, հետո Շուռնուխ, Չայզամի ու տենց խորացան, որ տեղափոխվեցին Ղափան, երեխեքիս հետս վերցի ուղիղ Ղափան, այս նկարներն ունեմ, փոքր բերեցի։ Մամայի կանչեցի մոտս, Երևանից բերեցի, ասի մամա, ասի դու պիտի երեխեքին պահես, ես գնամ սահման։ Այնտեղ կին չկա հետները, իրանց օգնող չկա։ Ես չեմ գնում պողոլություն անում, ես չեմ գնում ճաշեպելու, ես գնում իրանց հետ հավասար կռվելու, մեջքի տան կռիվանենք, սահմանը պահենք, որ թուրքը չգա մտնի։ Ու այդ ձև շարունակ, ամեն անգամ վիրավորվելուց գնում էի հոսպիտալ, հոսպիտալի նկարներ ունեմ, հոսպիտալ կիսաբուժվել, թողում փախնում էի, մի հատ կրակոցը ասում էի, թողում փախնում էի, ասում էի, չէ, տղերքս, ընկերներս, աղբերներս։ Մազեց շատ վիրավոր ու դիակ եմ պարկել, հիմա որ հիշում եմ,
94-ի մարտի 22-ին մի հատ ամի ունեինք, 60-ամյակներ, երկու օր մնացել, որ պետք է իր 60-ամյակը լրաներ, ասում ես, այսօր Փարիզ մենք այն կանելու, գնալու ենք 60-ամյակը ստոնենք Գորիսում։ Այդ մարտի 22-ի լուսադեմին էլ մինամյուտ, էլ ինչ տեխնիկա, էլ գրանատամյուտ, էլ տոֆագոտ, մագոտ, ինչ ձենք, ասես վրեներս աշխատեց։ Այն թունդ պահին Ռարատյան միշտ մոտ էր, խաչ հասի երկրորդ պոստ, հա երկրորդ պոստ։ Այս 20 տարին 50 կես, ավտոմատ էս, 89 թվից էս 20 տարին պարսակս մոտ սեղել։ Ժիլետ էս, 4, 8, 8, 16 մագազին վրեց, միշտ ետեց, միջև հասա ամինց պոստը, տեսնեմ ամեն ինչ։ Ես գլխի կափարիչը թռած, ուղեղս ես լրիվ թափված, գնացլեմ, հասլեմ մոտիկ, անկախ ինձ այնց աչկեից սարծունք թափմասում, երկու օր էր մնաց, տնաշ են, դիմանա էր էլի։ 94-ի էլի, ապրիլի 15-ին, 16-ին, 17-ին, 18-ը, 4 օր, այն ինչ օրը գցեցի շան որդիկ, որ ասում է մկանցակը 10 թումանով էինք մանգած, բայց էլ մեր դուխը չէլ, ով կարար կոտեր, հրամանտարը Ավետիսյան Վարդանն էր, սկզբից Թուրքիայի կողմից մի հատ հրամանատարական տանկ եկավ, հրամանատարը ասեց նայեց դիմացին, մեկ է սուսուփուս, լուռ, քար լռություն է պոստերը, դե Ավետիսյանն ասեց, որ թող մեկ մոտիկանան, մի 100-150 մետր մոտիկանան, նոր սկսում եք միանգամից, մի տանկ եկավ, թափով ու չեր գալիս, ասեց ոչ մեկ այս տանկին ու իրավունք չունի ծերտալու, ես իմնա, ես իմ բաժինը, գրանատամյատով այդ տանկին, այս որ մեր աջ թևով գալիս էր Էդրան, խփելս ու տղեր կորած, ուղ կարա ցավը տանեմ, ձեռն է այդ մատաղ, Ռեմիկն էլ իմացավ, Մարդանյանն էլ իմացավ, Ավետիսյան Վարդանյանն էլ իմացավ, կարա դու ես խփել, ասում հա, վայ մատաղին եմ, վայ մատաղին եմ, Ավետիսյան ասեց, ադե, ով կարա ասի, ում դուխը կա երեք հազգեր ասի, կնիկա, ոստեղ կնգա շնորք կա, ես որ ազատամարտով անցած կին եմ, շատ դաժանություն ենպես եմ, հիմա փառք ասում, մեր ամեն ձևի տեխնիկա ունենք, իսկ այն ժամանակ մենք տեխնիկա չունենք, Սամադելկա տոզի պիստալտով են կրվել, բենզինի շշերով են կրվել, Սամադելկա լիտիո գրանատներով են ֆիտիլով դրանցով են կրվել, հիմա փառք ասում, ամեն տեսակ զենքիլ, ամեն տեսակ տեխնիկա ունենք, հզոր բանակ ունենք, եթե մենք հզոր բանակ չունենք, թուրքերը հիմա վաղուց էի վրա տվել, ուրեմն վախենում են չէ, որ վրա չեն տալիս։ Մեր դարից եկած երազանքը իրականություն դարձավ, ունենք մենք, ամեն ինչ ունենք, ու ես հավատում եմ, եթե Աստված չանի, որ հանգարց ու հանգարց սկսեն, իմ աղջիկներս ասում են, մամա, հանգարց սկսվեց, մենք էլ ենք գալիս հետդ, քո կիսատ գործերը մենք էլ ենք շարունակել, փեսեքս էլ նինա, երկու փեսա ունեմ, փեսեքս ասում են, հեշտ չվախենաս, հանգարց մի բան եղավ, մենք էլ ենք մեջքիդ կայնացել, քեզան չուտ մենք էլ ենք ասում, չէ դու կմնաք ձեր ընտանիքներին, ձեր երեխեքին, ես մուրոս պիտի շարունակեմ, կիսատ թողած գործեր ունեմ։ Հարաբերական անդոր է հայոց երկրում, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակը մեզ պարտադրում է մշտապես լինել մարդունակ, ոգով ամրակուր ու միասնական։ Եվ երկրի անվտանգության ապահովման գործընթացը կլանում է պաշտպանության նախարարի գրեթե ողջ ժամանակը, բայց նա էլ, ինչպես յուրաքանչյուր անհատ, ունի անձնական կյանքի այն գողտրիկ անկյունը, ընտանիքը, որը լի է կնոջ Ռուզաննա Խաչատրյանի ջերմ սիրով ու երկու փոքրիկների կենսատու խնդրությամբ։ Տիկին Ռուզաննան իրեն չի առանձնացնում մյուս հայուհիներից։